Մարինա Մարկայան, խնդրեմ տիկին Մարկայան։ Շնորհակալություն։ Հարգելի տիկին Դանելյան, այն պահից սկսած, երբ դատավորների ընդհանուր ժողովի կողմից առաջադրվեցիք որպես սահմանադրական դատարանի դատավորի թեկնածու, երբ ազգային ժողովի նախագահը հայտարարությամբ հանդես եկավ այդ պաշտոնում ձեզ ընտրման քննարկումները խորհրդարանում կազմակերպելու վերաբերյալ, մամուլում իրար հակասող տարբեր կարծիքներ հնչեցին առաջադրման ընթացակարգը խախտելու հարցի շուրջ։ Հայտնի հաղորդաշարներից մեկին էր տրված հարցազրույցում փաստաբան Վահե Գրիգորյանը ևս անդրադարձել է ձեր առաջադրման հարցին։ Հարգելի տիկին Դանելյան, շատ կարևոր է իմանալ ձեր կարծիքը այս ամենի մասին, ձեր անձնական և մասնագիտական մեկնաբանությունը լսել և շատ կարևոր է իմանալ նաև ձեր կարծիքը այն հարցի վերաբերյալ, թե արդյոք դուք ունեք բավարար հանրային վստահություն, որպեսի ընտրվեք Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանի դատավոր։ Եվ ևս մեկ հարց. Հավանաբար ծանոթ եք ՍԴ տարեկան զեկույցներին, որոնք են ըստ ձեզ ՀՀ սահմանադրականության հիմնական խնդիրները և ինչ է այդ կամպարծության անհրաժեշտ անել։ Շնորհակալություն։ Միգուցե հաջորդականությունը պատասխանի, այսպես խախտեմ, ինչ վերաբերվում է հանրային կարծիքներին, հա, վերջերս հնչեցին բավականի այսպես շատ տեղեկատվություն, շատ քննարկման առարկա, սուր քննարկման առարկա դարձավ այս առաջադրման խնդիրը, Պարոն Խունտկարյանը իր ներկայացման խոսքում արդեն իմ պատկերացման լուսաբանեց, բայց մի փոքր մանրամասնեմ ես խնդիրը, իմ կարծիքով այս խառնաշփոթը առաջացել էր նրանից, որ հանրությունը պատկերացնում էր, թե դատավորների ընդհանուր ժողովը առաջ է ընկել և փորձում է իր թեկնածուին ներկայացնել Հանրապետության նախագահի կողմից առաջադրված թեկնածուի չընտրվելու արդյունքում թափուր մնացած տեղի համար։ Եվ այս առումով բավականի այսպես մասնագիտական վեճ առաջացավ, ես նույնպես դիտել եմ այդ հաղորդումը, որտեղ Վահե Գրիգորյանը այդպիսի մեկնաբանություններ կատարեց, անկեղծ ասած ես զարմացած եմ, թե ինչպես կարող է այդպիսի բարձր որակավորում ունեցող մասնագետը հայտնել իր անհամաձայնությունը կամ չպատկերացնել, թե ինչ գործընթացներ են։ Իրականում դրանք չեն վերաբերում, այս առաջադրումները չեն վերաբերում նույն տեղերին, Հանրապետության նախագահը իր թեկնածուին պետք է ներկայացնի, ինչպես և կատարվել է, և հիմա որքան մենք ծանոթանում ենք մամուլից պատրաստվում է դիմել սահմանադրական դատարան այդ նորմի վիճարկման հետ կապված, դատավորների ընդհանուր ժողովը առաջադրել է իր թեկնածուին մեկ այլ ապագայում հունիսի 15-ին առաջացող տեղի համար, ուստի ընդ որում դատավորների ընդհանուր ժողովը կարող է ներկայացնել միայն դատավորի, այլ ներկայացուցիչներ, որքան էլ որ նրանք ունենան բարձր որակավորում, չեն կարող այդ խողովակով ներկայացվել դատավորների ընդհանուր ժողովի կողմից, այսպես թե այնպես սա պետք է լինի դատավոր։ Հիմա ինչ վերաբերում է հանրային վստահության խնդրին, անկեղծ ասած հանրային վստահությունը ինձ համար այսպես բաղկացած է մի քանի բաղադրիչներից, ես չեմ կարծում, որ հանրային վստահությունը միայն մի քանի այսպես անձանց կարծիք է, որոնք բացական կարող են քննադատական խոսքով հանդես գալ, դա խոսքի ազատության ոլորտում ես գնահատում եմ որպես նորմալ, ուղղակի ինձ համար անընդունելի է, երբ որ անձինք, որոնք իրենց համարում են իրավապաշտպաններ, կարող են նախ իրենց հայտարարությունները սուտ տեղեկությունների վրա հիմնել և բացի դա օրենքի սխալ վերլուծություն կատարել։ Սակայն ես կարծում եմ այդ ամենից ավելի բարձր արժեք է հանրային վստահությունը մասնագիտական ոլորտում, հասարակական կարծիքը, այստեղ ես ներող կլինեք ստիպված եմ անհամես չդիտեք, բայց 2017 թվականին փաստաբանական համայնքը ուրեմն ինտերնետային հարցում էր կատարել վստահության առումով և 2017 թվականին այդ Help Court
հարցադրման շրջանակներում ես ճանաչվել եմ որպես Վճռաբեկ դատարանի ամենաբարձր վստահության քվե ունեցող դատավորը։ Այնպես որ այստեղ սա, եթե խոսում ենք վստահության մասին, նաև այս բաղադրիչները պետք է հանենք, հաշվի առնենք, եւ ամենակարևոր ինձ համար վստահությունը դա այն երիտասարդ սերունդն է, որի դաստիարակությամբ եւ ես արդեն գիտամանկավարժական գործունեության ընթացքում արդեն շուրջ 15 տարի զբաղվում եմ, եւ նրանց գնահատականը ինձ համար երևի թե ամենաբարձր գնահատականը 2017 թվականին հայ-ռուսական սլավոնական համասանի 20-ամյակի կապակցությամբ ճանաչվել եմ լավագույն դասախոսը, իրավունքի ինստիտուտի լավագույն դասախոսներից։ Ես կարծում եմ, որ սա այսպես բարդ մեխանիզմ է վստահությունը, եւ ինչու ոչ, նաեւ քննադատությունը, որը ողջամիտ է, որը առողջ քննադատությունը, իմ կարծիքով անհրաժեշտ է, որպեսզի կարողանանք մենք, այսպես ասած, կողքից նայել մեր գործունեությանը եւ սխալների ուղմանը արագ միջոցներ ձեռնարկել սխալների ուղման համար։ Տիկին Դանելյան, ներողություն եմ խնդրում, ձեր ժամանակը սպառվել է, թույլ տվեք Տիկին Մարկարյանը արձագանքի, որ դուք կարողանաք շարունակել։ Դուք ինչպիսի ըստ սահմանադրականության ինչ հիմնական խնդիրներ եք տեսնում եւ ինչ է ըստ ձեզ անհրաժեշտ անել։ Սահմանադրականության խնդիրները արդեն իսկ փոփոխված լիազորությունները, որոնք ընդլայնված լիազորությունները, որոնք տրվել են սահմանադրական դատանին, իմ պատկերացմամբ, եթե հնարավորություն ունենա սահմանադրական դատարան դրանք բոլորը իրագործել, դրանք շատ կարևոր են։ Այս առումով ես իմ համեստ, եթե իհարկե ընտրվելու ընթացքում իմ համեստ ներդրումը կփորձեմ իրականացնել այն կարևորագույն դատավարական ինստիտուտների վերլուծության առումով, որոնք ունեն մարդու իրավունքների պաշտպանության եւ դրանց երաշխիքների ապահովման առումով։